Reza Kamyane Çirke. Reza Kavyaniçe. Հատություն այժմ դիմավորենք Արմիր Անկյան Մարզիկի, որը ներկայացնում է Հայաստանը, Միշա Դիլանյա! Կիլոգրամ, հասակը 182, Ռեզա
Kavyan Chapi, Iran. Karmir Ankur, 16 tarekan, 71 kilogram, Hasaka Hayur 75. Ներկայացնում է Էջմիածնի մարզական ակումբը, Միշա Տիրանյան, Հայաստան։ Վերամարտը համարում ենք սկսված։ Կկատարի Սիաս անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայի փոխտնօրը, աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Սարգիս Բազինյանը։